Երևանում շաբաթօրյակներ են լինելու։ Գյուղատնտեսական մի շարք շրջաններում հայտարարվել է ջրի սողություն։ Կարգապահական տույժեր քրեակատարողական հիմնարկներում։ Տեսել ես, համացանցում Թաթայի նոր տեսահոլովակն է հայտնվել։ Ընդհանրապես Թաթա տեսահոլովակների առումով բավական ակտիվ է, ինչը չես ասի մյուս ռապիզ երգիչների մասին։ Ընդհանրապես նրանք աշխատում են քիչ երևալ էկրանին։ Տարօրինակն էլ հենց դա է, որ իրենք հաճախ չեն հայտնվում էկրաններին, բայց շատ ավելի հայտնի են, քան այն երգիչները ու տեսահոլովակները ամեն րոպե տարբեր հեռուստաալիքներով տեսնում ենք։ Համաձայն եմ պատկերացնում, ես ինչ կլիներ, եթե այդ բոլոր դեմքերին հավաքենք մեկ հաղորդման մեջ։ Միանգամից կճշտենք նաև, որն է ռեյտինգային լինելու նրանց բանաձևը։ Լավ բան ես ասում, ուրեմն որոշվեց։ Այս անգամ խոսելու ենք ռեյտինգով ուրախացնողների մասին։ Ես չի՞ս ռաբիզը։ Ես բոլոր ռաբիզը։ Հաթուր սպիտակցի Հայկո Նանա, նրանց կամ անսահման սիրում են, կամ անվերջ քարկոծում։ Ընդունվաշի ռաբիս սիրել։ Փոփ ինդուստրիայի աստղերը փոփով շոուի են անում, 6-8-ով բիզնես։ Կաղապար էի դրել, որ ես երբեք 6-8 չեմ երկելու։ Վերջին տարիների ամենադիտված տեղական աստղը YouTube-ում։ Գումարները, որ ես աշխատում եմ հենց համերգների։ Եվ իհարկե աշխատող հումորի դեմքերն ու դեպքերը, որ հիշվեցին միանգամից ու դեռ երկար չեն մոռացվի։ Հայկական հումորի էպոպեայի անկախության տարիների հերոսների անկեղծ խոստովանությունները զարմացնում են։ Հանդիսատես ինչ տաս կնայի։ Ու ինչ ծանրության հարաբերությունների մեջ են միմյանց հետ այդքան թեթև գործով զբաղվողները։ Եղավ Կարեն Բաբաջանյան։ Թողարկում, որ բացահայտում է վաճառվող հումորի անկման աստիճանն ու ում դուդուկի տակ են այսօր պարում հայերը ռեյտինգով ուրախություն։ Տեղական արտադրության երկի ինդուստրիա ամեն ճաշակի ու ցանկացած որակի ռաբիզից փոփ-փոփից մինչև ռեփ ու ռոք։ Երկեր քեֆանողների ու տարապող սրտերի համար, աստղեր, որ ընդամենը մեկ օրով են վառվում ու երկիչներ, որ պահանջված են մնում տարիներ շարունակ։ Այսօր հայ փոքրաթիվ հանդիսատեսի համար առաջարկը չափազանց գունագեղ է։ Ովքեր են ամենապահանջվածները, որ երաժշտության համար են մերոնք պատրաստ վճարել, և ովքեր են նրանք, ում հաջողվում է երաժշտությունը փողի վերածել։ Եթե տարիներ առաջ վաճառվող երաժշտության բանաձևը բացահայտված էր, ապա այսօր հանդիսատեսի նախասիրությունները անկանխատեսելի են, երկիչների երևակայությունն էլ վախեցնող աստիճան անսահմանափակ։ Հենց հիմա մենք ցույց կտանք անհաշիվ հիթերի հաշվարկված հնարքները։ Բայց ափսոս չեմ գնում գտնել սրտի տարալի։ Սիրտ մաշող սիրո տառապանքների համար 90-ականներին շատերը հենց այս մեգահիթի մեջ էին սփոփան գտնում։ Թաթուլին լսեցին, սիրեցին ու ճանաչեցին, թեև երաժշտագետների սրտի բանալին գտնել նրան այդպես էլ չհաջողվեց։ Թաթուլին կոչեցին նոր ժամանակների ռաբիզի թիվ մեկ դեմքը։ Ես ինքս էլ դասական եմ եղել երաժիշտ։ Ես չի՞ ես ռաբիզը։ Ես Պոլու ռաբիզ եմ, Սոնա ջան։ Էդ որնա։ Պոլու, Սապաշկին եք է, Պոլու Սապաշկին։ Ես Պոլու ռաբիզն եմ։ Որտեղից եկավ ռաբիզն ու իրականում երաժշտության ինչ տեսակ է այն։ Բացառիկ հնարավորությամբ այսօր մեր եթերում նրանք են, ու միշտ քննադատում են, բայց ում կադրում ամեն օր չես տեսնի։ Ռաբիզի մասին այս անգամ խոսում են հենց իրենք, ռաբիզի դեմքերը։ Երաժշտության այս տեսակը կար դեռ խորհրդային տարիներին։ Երաժշտությունը ստեղծողները, այդ թվում նաև Ջիվան Գասպարյանը, աշխատում էին հիմնարկում, որ ռաբիզ էր կոչվում։ Այս հիմնարկի դեմքերի երաժշտության տակ էին մարդիկ ամուսնանում, ծնունդանում ու մահանում։ Նորանկախ Հայաստանը ռաբիզ հիմնարկը չժառանգեց, փոխարեն երաժշտությունը, որ այդքան մոտ ու հարազատ էր հասարակ ժողովրդին, հնչեց նաև անկախության տարիներին։ Ռաբիզի դեմքերը իրենց երաժշտությունը գուսանների ու աշուղների երաժշտությանն են մոտեցնում, երգում են ժողովրդի ծոցի դուրս եկած երգեր, ուղղակի մի քիչ դրանց շաքար են ավելացնում։ Վարվարարա ակոսարա Եզո ջան։ Հիմա ես ցույց եմ տալի, ոչ թե ռաբիս տարբերակը, մի քիչ ավելի հոգով էլ երգել։ Վարվարարա ակոսարա Եզո ջան։ Կոնսերվատորիայի մասնագետի կարծիքով ռաբիզն իր ձևավորման նախնական փուլում գուցե եւ աշուղական երկերի հետ նմանություն ունեցել է, բայց այսօրվա ռաբիզն իր մելիզմների բազմազանությամբ ու խաղիկների առատությամբ հայացին ոչնչով աչքի չի ընկնում։ Վայ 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 վայ։ Ես դրսում շատ եմ լինում, մեկ-մեկ ինձ ասում են, «Էս չի ձեր երաժշտությունը, սա թուրքական է, սա ադրբեջանական է, սա պարսկական է», որովհետեւ ռաբիզին են ծանոթ։ Ռաբիզը դշակ է, աշկ
Այսօր քչերը գիտեն, որ ռաբիզ աշխարում հայտնի ու սիրված Սպիտակցի Հայկուն մի ժամանակ կոնսերվատորիայի ժողովրդական երգի բաժնում սովորող Հայկ Ղևոնդյանն էր։ Ցուրտ ու մուտի 90-ականները ստիպեցին մի կողմ թողնել ազգային երգի ռոպագանդման մասին երազանքները ու որպես երգիչ աշխատանքի ընդունվել ռեստորան։ Հիմա, երբ ծանր տարիները անցյալում են, հին երազանքին վերադառնալ ուզում է, թեև գիտակցում է, որ ռաբիզ դիտխոսից ազատվել այլևս չի ստացվի։ Ռեստորան երգելը դա ոնց որ հին ասացված կասմ, աշխատող խոփը կյանքում չի ժանգոտում։ Պետքա կարանան, է, երկերը այդքան հեշտ չի, էդի հոսլիստա չի նոտաները դնես կարդաս կոնսերվատորիայի չերդակում կամ Ռոմանոս Մելիքյանի ջերեջը, տես որ էլի մի սաղ վոկալիստները պետքա շատ լավ երգեին, ես ու Հայկոն էլ տունը մնայինք, բարապ-սարապ, անգործ։ Ու սաղ կենթանի հնչողությամբ լինում։ Պլյուս, մինուս, տանգես, կոդանգես, դենց մաթեմատիկա թվաբանություն չկա։ Սիրահարների այգում է ճամենով։ Սիրո Ավետիսը այնպես ինչպեսի ռեպերտուարի մյուս երգերը Թաթար Ռաբիզ է անվանում, թերևս միակն է, ով այդ դիտխոսից չի նեղվում, չնայած նրան թաթային սիրող ու լսող հանդիսատեսը նրան մեկ նախադասությամբ է բնորոշում, Ռաբիզ չէ, նրա համար էլ լսում են։ Ընդունված չի Ռաբիզ սիրել, դրա համար ասում են Ռաբիզ չի, որ հանգիստ կարողանան իրանք ցույց տալ, որ սիրում են այդ երաժշտությունը։ Մարդկանց թվում է, թե այնինչ անգրագետ է արված ոչ հայեցի հնչողությամբ ու խաղիկների և մելիզմների տեղատարափով Ռաբիզ է, այնինչ դա պարզապես անորակ երաժշտություն է, որ բնորոշ է ցանկացած ժանրի։ Թաթան բացատրում է իր երգերը Ռաբիզեն, այդ բառի իսկական ու չաղավաղված իմաստով, դրանք ժողովրդին մոտ են, հասկանալի տեքստերով ու մի քիչ քաղցր մեկնաբանությամբ։ Ձեր դեպքում որն է այն կարևոր բանաձևը, որը օգնում է սիրվել մարդկանց։ Չգիտեմ։ Երկար էր հարցը, պատասխանը կար չէ։ Չկարելի չէ, չկարելի, չկարելի ապրել այս կյանքը, չէ, առանց ընկերու, առանց ընկերու։ Որն է հայտնի դառնալու ու սիրվելու ֆենոմենը, չգիտի, փոխարենը լավ գիտակցում է, ինչն է իր երաժշտությունը այսօրվա Ռաբիզից մի քանի մակարդակով բարձրացրել ու երգի թաթային բնորոշ տեսակը ստեղծել, առանց քերականական սխալների տեքստերն ու պրոֆեսիոնալ արված գործիքավորումը երգը ականջի համար հաճելի է դարձնում, անգամ եթե միայն դասականի ռոքի ու փոփի սիրահար ես։ Ռաբիզը ինքը որ եղել է, չի ունեցել որովհետև մի հարթակ, որ իրա կարար հենվեր ու ինքը զարգանար։ Այն ժամանակ իրանք ամեն ինչ անում էին իրանց ուժերով, ձայնագրվում էին, ասենք մի տեղ, որը չուներ, չէր ապահովում են որակները, ինչ ապահովում էր ժողովրդական մեր խմբերը, որտեղ որ ձայնագրվում էին։ Մի քանի տարի հետո հնարավորություններն ու տեխնիկան թույլ կտան, նույնիսկ ռեստորաններում հնչող երգերի վրա մի քիչ ավելի գումար ծախսել ու ավելի որակյալ գործիքավորում ստանալ։ Թաթան համոզված է, Ռաբիզի դեմ պայքարել պետք չէ, որքան են մերոնք այն քննադատել ու միայն ջազ ու ռոք լսելու մասին խոսեն, սա երաժշտություն է, որ մոտ է մեզ։ Ես մարդասամանում եմ ու ձեր երգերը ընդեղ որ լսում եմ, այլ հարց է, որ պետք է պահանջել Ռաբիզ երգը որակյալ դարձնել, այլ ոչ թե երգել որտեղ պատահի ու ինչպես պատահի։ Չկա քիզի նման, չկա քիզի նման, քիզ նման դունիս աննման։ Նանա Սայատնովային է հիշում ու որպես ապացույց բերում այն բանի, որ 6-8 չափը չի ասոցացվում Ռաբիզի հետ, չնայած ժողովրդական ու փոփել է երգել, Նանային արդեն վաղուց Ռաբիզի թագուհի անունով են կնքել։ Ոմն քնից արթնացավ եւ որոշեց Ռաբիզի թագուհի։ Ես սկսել եմ առաջ քայլերը ժողովրդական երգերից, հետո անցել եմ փոփի, հետո ոնց ինչպես հասկանում եմ, սկսեցի 6-8 երգել, դարձա Ռաբիզ։ Ուրեմն բոլոր շոու բիզնեսը Ռաբիզա։ Մեկ է դեր քեզ սիրում, չգիտեմ։
Թեև սկանդալների սիրահարի անուն է հանել, բայց դա էլ չի կանգնեցնում նանային ռաբիզն ու 6-8 քննադատողների ուշադրությունը դարձնել տեղական փոփ ինդուստրիայի դեմքերին, ովքեր բարձր ու որակյալ երաժշտությունից են խոսում, միևնույն ժամանակ իրենք էլ հաճույքով քեֆ ուրախության երգեր են երգում, բայց պետք եղած տեղը զարմանում, երբ իրենց էլ են անորակ անվանում։ Երգչուհիներ կան, որ իրենք համարում են ինձանից բարձր, թող համարեն, բայց ես գիտեմ, ես որ հարտակի վրա եմ, ինքը որ հարտակի վրա։ 6-8 չափը հատկապես վերջին տասնամյակում արագ տարածվեց հայկական շոու բիզնեսում ու դարձավ ամենավաճառվողն ու ամենակոմերցիոնը հայ իրականության մեջ։ Հիմա քչերն են հիշում, որ շոու բիզնեսյան դեմքին քեֆ ուրախության երգ երգացնելու առաջին փորձերից մեկն արեց Մարտին Միրզոյանը։ Փորձարկման օբյեկտը Սասունցի Դավիթն էր, էպոսային կերպարը ժողովրդական երգեց, բայց միայն մարալ-մարալ կրկնելով սկսեց փող աշխատել։ Երբ որ նմանատիպ ժանրի երկիշները մի քանի անգամ հանդես գալով նույնիսկ ասենք մեր առիթներին էստրադային համերգների ու երկիշները տենալով թե ոնց է մասան ընդունում է երկիշը այդ երգոնը, դեմը ձուլը մտես մտածես կամաց-կամաց կսել։ Եթե ես մաքուր զտարուն երաժշտության ներկայացուցիչ եմ, եթե ես երկար ժամանակ չկարողացա ապահովել ինձ եւ իմ ընտանիքին իմ աշխատանքով, բնական է ես կանցնեմ 6-8 շրջանները։ Նույն բանաձևով էլ Ռիչարդ Մադլենյանը դասական կրթությամբ ու վոկալով ժամանակին գումար աշխատելու հույսերը կապեց ոչ թե օպերային թատրոնի մեղմացած փոքր աշխատավարձի, այլ շոու բիզնեսի հետ։ Հենց նրա ձեռքի տակ սկսեցին ծնվել երգեր, որոնք թեև քննադատվեցին, բայց գումար բերեցին։ Շատ հայտնի համաշխարհային արվեստագետներ նույնիսկ սոված են մնացել, բայց ստեղծել են համաշխարհային արժեքներ։ Ցավոք սրտի ես այդ արվեստագետներից չեմ, ես նորմալ մարդ եմ։ Մեկը չի ժխտի, որ այս հատված ավելի շատ արևելյան ռադային սիստեմին ու մեղեդի հատուկ, քան եվրոպական կամ ամերիկյան։ Նույն փոփ երգիչներ, որոնց հետ օրինակ դու աշխատում ես, հանգիստ ընդունում են այն, որ փոփ երաժշտությունը այսօրվա դրությամբ մոտ է ռավիզին։ Ինձ թվում է սրտի խորքում այդպես են կարծում։ Տարիներ առաջ լռությունը խախտեց Սիլվա Հակոբյանն ու հրապարակավ խոստովանեց 6-8 երգել է ու լավ է արել, որ երգել է։ Ինձ մոտ կատեգորիկ այդպիսի մի կաղապար էի դրել, որ ես երբեք 6-8 չեմ երգելու, բայց հետո հասկացա, որ ինչու չէ։ Սիլվան սկսեց մեղեդային, իսկ հետո ավելի R&B ոճին մոտ անգլալեզու երգով, բայց երկրով մեկ ճանաչում Սիլոյին բերեց երգը, որ պարացնում էր մեծից փոքրին։ Սիլվան խոստովանում է, որ 6-8 երգերը կոմերցիոն նպատակ ունեին, հիմա երբ երկրպագուններ ունի, որ իրեն ցանկացած ոճում են սիրում, երգում է երգեր, որ ավելի ամերիկյան հնչողություն ունեն, բայց պարային երգերից վերջնական ձեռք չի քաշել, անգլերեն երգերի ռեյտինգը կանաչ կարմիրին չհասավ։ Ասեմ մի բան շատ անկեղծ, որ մինչ օրս ես անգամ այդ անգլերեն երգերից ոչ մեկը չեմ ներառել իմ համերգներին եւ կոմերցիոն վայրերում չեմ երգել։ Знают звёзды, знает солнце и луна. Եթե 2-3 տարի առաջ կոմերցիոն երգը ուղիղ համեմատական էր պարային երգին, ապա հիմա հանդիսատեսը դարձել է անկախատեսելի, գուշակել թե որ երգը այս անգամ կդառնա հիթ ու գումար կբերի, մեծ հաշվով դարձել է անհնարին։ Վերջին ամիսներին շոու բիզնեսում աղմուկ հանեց Վաչե Ամարյանը։ Եղել ձեր մոտ, աններ չտամ, որ ասենք շատ անհասկանալի մի հատ, ինչ-որ ձայն ունեցող մարդ մեծ պոպուլյարնոս է վայելում։ Իմ սերը ես եմ հորինդ է։ Վերջին տարիների ռեկորդակիրը սակայն դարձավ Լիլիթ Հովանիսյանը, դանդաղ ու բոլորովին ոչ քեֆայի երգերը միլիոն մարդ լսեց ու դիտեց։ Եթե չունենաս այդ շնորը, ոչ մի հիթային երգ, ոչ մի ունագեղ տեսահոլը վակու մեծ գումարներ կամ պրոդյուսերներ չեն կարող քեզ օգնել։ Իմ երգերը մի տեսակ ինչ-որ մի ուղղություն ունեն, երևի թե չգիտեմ այդ ուղղությունը ինչ անունով բնութագրել, բայց ունեն մի տեսակ, որ մի գուցե այդ տեսակը շատ կոնկրետ պահպանում եմ ամեն գործի մեջ ու իր տեսակով առանձին է։
Գնչուն երգեցին մեծից փոքր պակաս ռեյտինգային չէին, սակայն դանդաղ մեղեդային երգերը։ Նախապես ասել, թե որ երգն է հիթ դառնալու, հնարավոր չէ, բայց կարծիքը, թե գումար աշխատել հնարավոր է միայն 6-8-ով, Լիլիթը համարում է կարծրատիպ, հանդիսատեսը հիմա նոր բան է փնտրում։ Գումար հնարավոր է վաստակել նաև այն երգերով, որոնք ես եմ երգում, ես դա իմ փորձից եմ ասում, որովհետև օրինակ անցած տարվա ընթացքում ես 50-ից ավել համերգներ եմ ունեցել արտերկրում, գումարները, որ ես աշխատում եմ հենց համերգներից, YouTube-ի դիտումներից նաև ստանում եմ գումար, iTunes-ում վաճառվում են իմ երգերը։ Լիլիթը երգելու մաներայի մասին հնչող քննադատությունները լսում է միայն, երբ դրանք արդարացված են լինում։ Փոփ երգչուհուց պետք է պահանջել փոփին հատուկ չափանիշներ, կոմիտաս, ջազ ու ժողովրդական փոփ երգչուհին պարտավոր չէ կատարել։ Ես միշտ մի միտք եմ ասում, երբ երգչուհին բացում է իր բերանը, արդեն պարզ է նա գրագետ է, թե ոչ։ Ես Փառք Աստծո սովորել եմ, ավարտել եմ կոնսերվատորիան և այդ կուլտուրան ներքին, որ ձևավորվում է սովորելու տարիներին, երևի նստած է իմ մեջ ու ինձ թույլ չի տալիս, որ ես ավել ինչ-որ բան անեմ երգելու մեջ, մի գուցե դա է, որ չի հասնում ինչ-որ խուճուճ բաների։ Որն է այսօր երգի այն տեսակը, որի համար մերոնք պատրաստ են վճարել, Լիլիթը այս հարցին միանշանակ պատասխան չունի, հանդիսատեսը այլևս մեկ ընդհանուր ճաշակ չունի, ամեն երգ սկսել է գտնել իր լսողին, ամիսներ առաջ երգած «Էլեգիան» միլիոնի հասնող ռեյտինգ չունեցավ, բայց 600,000-ի հասնող դիտումը ցույց տվեց, որ հանդիսատեսի նոր սերնդի համար վաճառվող կարող է լինել նաև դասական դարձած երգը։ Ամեն ինչի շատության մեջ, վազքի մեջ մարդիկ ավելի նախընտրում են թեթև բաներ։ Կանխատեսում կար այդպիսի, որ պիտի լինեն ավելի քիչ դիտումներով, սակայն ես կարծում եմ պիտի անես գոնե 30% այնպիսի բան, որը ավելի ճաշակային բարձր կլինի։ Մի բան պարզ է, եթե տարիներ առաջ հնարավոր էր հստակ գուշակել, որ նոտան որին միացնելու դեպքում երգը հիթ կդառնա, ապա հիմա հանդիսատեսի ճաշակը անկանխատեսելի է, ռաբիզ է 6-8 թե մեղեդային երգ, ամեն ոչ ունի գոյության իրավունք, քանի դեռ գտնում է իր լսողին, երգիչներին մեղադրել երգով գումար վաստակելու մեջ սխալ է, ի վերջո մենք գործ ունենք շոու բիզնեսի հետ, պարզապես բանաձևը մեկն է, հանդիսատեսը այս բիզնեսը պետք է ծաղկեցնի միայն այն դեպքում, երբ շոուն իսկապես որակյալ է։ Չեք բարի, հա՞։ Քիչ չեն վճարում նաև մի լավ ծիծաղելու համար, ժամանակակից հումորն էլ է ծիծաղեցնում, միայն թե ոչ թե որակով ու խոսքի արժեքով, այլ կորցրած իմաստով ու ծեծված թեմաներով։ Ինչպես են սրամտում ու դրանով գումար աշխատում հումորի հին ու նոր դեմքերը, հաղորդման երկրորդ հատվածում։ Մեր ցավը դրվածի գրսկի խաղնա։ Եթե հումորը կլորացնենք եւ սկսենք խոսել այսպես, կարող է տոժի հումորը։ Ամեն ձև փորձում է սղցնել 4 բառը օգտագործված եւ 3 բառը սկսյալ պարագայում ոչ հայերենով է։ Կար ժամանակ, երբ հայկական հումորը միայն ինտելեկտով տղաների ձեռքի գործներ, հրեաների մտածած ռուսական խաղում հայերը անգերազանցել էին, անցյալի հումորային հաղթանակներով գլուխ են գովում մինչև այսօր։ Հնով ենք ուրախանում, որովհետև նորը չկա, եկավ ժամանակ, երբ ռուսաց լեզվի հետ մոռացվեց նաև բոլոր ազգերի համար հասկանալի հումոր անելու բանաձևը, կավեն այլևս հայերի համար չէ։ Լոկալ ազդեցություն ունեցող կատակների ժամկետն էլ պարզվեց շատ երկար չէր, այսօր հումորի նոր դեմքերը ծիծաղելի մնալու վերջին փորձերն են անում։ Արդարացումն ու բացատրությունն էլ ոչ թե սեփական տաղանդի բացակայությունն է, այլ ծեծված թեմաներն ու անդադար աշխատող հումորիստի երկար տարիների ստաժը։ Հենց հիմա մենք ցույց կտանք ուրախ գործի տխուր ճակատագիրը։ Այն հերոստատեսային հաղորդումները դարձնում են ռեյտինգային, ներկայացումները սիրված, հատուկ նախագծերն էլ պահանջված, աշխատող հումորի կերպարները հիշվում են միանգամից ու դեռ երկար չեն մոռացվում, բայց չեն մոռացվում նաև հատուկ են պարտությունները։ Մեր ցավը դրվածի գրսկի խաղնա։ Հայկական հումորի էպոպեայի անկախության տարիների հերոսների անկեղծ խոստովանությունները զարմացնում են։ Ցավում եմ հանդիսատեսի համար։
Ինչու ժամանակակից հումորը աչքի չի ընկնում մտքի բարձր թռիչքներով, հումորիստները հասկացել են, դա ոչ ոքի պետք չէ։ Հանդիսատեսին ինչ, ինչ տաս կնայի։ Հումորի գիտակները գտել են մարդկանց ծիծաղեցնելու հեշտ ճանապարհները, բավական է միայն կատակի թեման ճիշտ ընտրել։ Երկու թեմա կա, որը շուտ շատ հեշտ է հումորանել, դա սեքսն է եւ քաղաքականությունը։ Այս ամենի բոնուսն էլ աղավաղված մայրենի լեզուն է, ահա զանգում է լեզվի տեսչությունը։ Ռուսական լեզուն գրական հայերենն է։ Եվ իհարկե ինչ ծանրության հարաբերությունների մեջ են միմյանց հետ այդքան թեթև գործով զբաղվողները։ Եղավ Կարեն Բաբաջանյան։ Հայկական հումորի լավ ու վատ կողմերը կարելի է տեսնել նույնիսկ անզեն աչքով, բայց հասկանալ դրանց պատճառները հնարավոր է միայն ծիծաղի մասին լուրջ խոսելով։ Անկախ երկրի ազատ հումորի սկիզբը դրեցին մի խումբ երիտասարդներ, փորձելով 90-ականների դժվար տարիները գունավորել ծիծաղով։ Նրանց համար այդ ժամանակ հումորով զբաղվելը ընդունելի էր միայն մի դեպքում, եթե հաղթեին, հակառակ դեպքում իրենց զբաղմունքը դավաճանություն էին համարելու։ Այն տարիներին մենք այնպիսի ռեժիմով էինք ապրում, որ լեժամին արթնանալ, լեժամին փորձ, լեժամին գրել, դուրս գալ չկա, հարկը փակ, լրիվ հյուրանոցի, որ մարդ չմտնի։ Ռուսական ուղեղախաղում հայերը հանդիսատեսին գրավեցին ոչ թե կովկասյան արտաքինով ու մեծ քթերով, այլ խելքով։ Կարճ ժամանակում Երմիի տղաները դարձան ինտելեկտուալ հումորի ամենավառ ներկայացուցիչներից մեկը։ Ֆրանսուզը իդյատ լիգուշեք, իտալյանցի մակարոնի, կորեյցի սաբակ։ А какие особенности у нашей СНГ-евской кухни? На нашей кухне постоянно кипятится Жириновский, потому что он чайник. Կարեն Ղազարյանը կավայնական կատակները կարոտով է հիշում, այսօր հայկական հումորը ձևափոխվել է ու ետևում թողել իր ամենակարևոր բաղադրիչը՝ ինտելեկտը։ Մարդու առօրյան այնքան ծանր եւ այնքան դժվար է ավելորդ ինտելեկտ, ավելորդ մտածելու ծանրություն, երևի թե մարդ չի ուզում ունենա, ինքը ուզում է ծիծաղը հանգստանա։ Տարիներ առաջ հայերի բացակայությունը այդքան հայտնի ռուսական խաղում քչերը կարող էին պատկերացնել, բայց այսօր եւս մեկ վերելքը հայկական նոր թիմի կողմից դարձել է ֆանտաստիկայի ժանրից։ Մեր բացակայությունը այսօր կավենի բեմում մի քանի բանից է բաղկացած։ Մեկը դա ռուսերենի իմացությունն է, երկրորդը դա չկարդացած լինելը, եւ ամենակարևորը երրորդը չունենալ մեծ աշխարհայացք։ Կարեն Ղազարյանի հետ համաձայն է, բայց միայն մասամբ նոր հայերի գրիշը։ Հայերը խաղալքեցին համարյա թե ճիշտ ժամանակին։ Նա այսօրվա կավենը ուղեղախաղ կոչել դժվարանում է։ Ընդհանուր իմ կարծիքով կավենի անկում էլ եղավ, ինքը արդեն այդպես հետաքրքիր ծրագիր չի, ոնց որ առաջ էր։ А что такое дни армянской культуры? Это те единственные дни, когда армяне ведут себя культурно. Այսօր հայկական մշակույթի մասին կատակները կարելի է մատների վրա հաշվել։ Նոր հայերի տղաները ամեն սցենարի ու կատակի վրա աշխատում էին օրեր շարունակ։ Գրիգորը բացատրում է, երբ հումորը չոր բիզնեսի վերածեցին, կատակի վրա երկար մտածելու ժամանակ պարզապես չմնաց։ Հումորը դարձավ կոմերցիոն։ Պահանջարկը շատացավ։ Այդ դեպքում ինչքան շատ հումորային արտադրանք ստեղծվի, հերոստատեսային ալիքները գնում են այդ հումորը։ Իհարկե ամեն ինչ շատ չի կարող լինել որակով։ Երբ դրա հետևից սկսում ես ընկնել քանակի հետևից, իհարկե որակի վրա է ազդեցություն։ Քչերը գիտեն, բայց հայկական կավեն դեռ գոյություն ունի։ Ուրախների ու հնարամիտների ակումբի անդամներ այսօր դառնում են դպրոցականներն ու ուսանողները։ Նույնիսկ առաջնություններ են անցկացվում։ Կավենի գիտակներն էլ հաճախ գնահատում են նրանց։ Գրիգորը բացառություն չի եղել։ Ոնց կար ուսանողական լիգա, տենց էլ մնաց ուսանողական լիգա ինձ թվում է, ոչ մի աճ տեղի չունեցավ։ Տեղական արտադրության ուրախների ու հնարամիտների ակումբի հաղորդավարը այսօրվա երիտասարդների չստացված հումորների համար արդարացումներ է գտնում ու մատնացույցանում ռուսական ակումբի տարիքին։ Գուցե տասնամյակներ անց մեր երիտասարդները նորից կկարողանան որակյալ հումոր անել։ Այդպես եք այնտեղ Բարսագուն լիգայում սենց, Բարսագուն լիգայում նենց, նախ պետք է համատել, ես այդպես եմ ասում, եթե համատումել են, պարզապես ասեմ, որ դա 50 տարեկան հիմնարկ էլ է։ Ինտելեկտուալ հումորի բացակայության մասին այդքան շատ խոսացողներին ժամանակակից ուրախների ու հնարամիտների ղեկավարը հիշեցնում է ոսկե միջինի մասին։ Այդ հումորը կարող է հասկանալի լինել ավակ սերնդին, բայց անհետաքրքիր ջահելներին։ Եթե համատարած ինտելեկտուալ հումոր լինի, դա էլ իր համը կկորցնի արդեն։
քաղաքի երեխաները արդեն վազվզում ու գոռում են մանթոյում ժամույում։ Մեկ բակային կրվի մասին 90-ականերին գիտեին բոլորը։ Այդ կռիվը երգում էր ողջ Հայաստանը։ Մեր բակը մտավ եթեր ու միանգամից դարձավ ամենապահանջված նախագծերից մեկը։ Գրեթե 20 տարի առաջ գրված կատակները մարդկանց ծիծաղեցնում են նույնիսկ այսօր։ Սցենարիստերին հաջողվել էր գրել կատակներ, որոնց վրա ժամանակը անզոր էր։ Որպես ֆիլմ ինքը ասենց մի տեսակ կտրտված էր ստացվել, որովհետև մենք չէինք ենթադրում նույնիսկ, որ իրան որպես ֆիլմ են դիտելու, մենք որպես նոր տարվա հաղորդում ենք պատրաստում մեր բակ առաջինը, որը մաս-մաս եթեր գնաց, 4 մասից բաղկացած էր նա։ Մեր բակի բնակիչներին սիրեցին բոլոր բակերի բնակիչները, հենց այդ պատճառով էլ երկրորդ հատվածին հեռուստադիտողը երկար չսպասեց, պարզապես այս անգամ որոշվեց ստեղծել ամբողջական ֆիլմ, գուցե հենց այդ պատճառով էլ այն դարձավ սցենարիստների ամենասիրելի մասը։ Երկրորդը իհարկե այնտեղ շատ բաներ կար, որ մենք ասում են ինտելեկտին զոր ենք տվել, և համ ինքներս էինք մեծ հաճույք դրանից ստանում, համ հանդիսատեսը գնահատեց դա։ Էդիկը սցենարային խմբից միակ էր, ով այդպես էլ կադրից դուրս մնաց։ Նա չնկարահանվեց մեր բակի և ոչ մի դրվագում, խոստովանում է, մինչև այսօր էլ չի փոշմանել։ Ես խուսափեցի այդ խնդրից, որը կար առաջին մեր բակից հետո, երբ որ Գրիգորը Նազարյան չէր կարողանում Սպիտակ Նիվայով իրա որևէ տեղ գնալ, որովհետև ռեպլիկները հետապնդում էին, նույնը կատարվում էր բոլորի հետ։ Լուսանջատի համ է մրսում է։ Այդ դերը, այդպես համով կնոջ դերը, Զարայի դերը դարձավ իմ հետագայի այցեքարտը։ Զարան մեր բակում գտավ այն դերը, որ պետք է իր հետ լիներ ամբողջ կյանքի ընթացքում։ Հայկական հումորում իգական սեռի ներկայացուցիչներին կարելի է մատների վրա հաշվել։ Ինքը իր թեթև ու համով կերպարից երբեք չի փախչել, հակառակը ընդգծել է այն։ Երբ լուրջ վերցնում է, ասեն թե «Ալո, ես ասում եմ բարև ձեզ, Զարա Ռամյանն է»։ Եվ անմիջապես լսափողի մեջ լսում եմ «Վայ, բարև ձեզ»։ Դա ինձ այնքան է ոգեշնչում, որ մարդիկ, ովքեր հենց ինձ տեսնում են կամ ինձ հետ շփվում են, ժպտում են և ակամայից սպասում են, որ ես որևիցե հումոր պետք է անեմ։ Եվ ես իրենց շատ երկար չեմ սպասեցնում, անկեղծ ասած։ Ահ, թեյ, սուրճ։ Համով Զարան բակի բնակիչներին սուրճ հյուրասիրեց միայն մեր բակ 1-ում ու 2-ում, երրորդ մեր բակում հյուրասեր տանտիկինը այլևս չհայտնվեց, ամուրի խաղալ չէր ուզում։ Գուցե մի քիչ էգոիստաբար կհինչ հնչի, բայց ես գոհ եմ, որովհետև ես չկայ այնտեղ, չէ, իհարկե սա հումոր էր։ Թե ինչու այդքան ստացված նախագծի երրորդ մասը չստացվեց, դժվար է ասել, բայց փաստ է, որ այն մասսայական այդպես էլ չդարձավ։ Սցենարիստ Էդի Կայանյանը խնդիր ժամանակակից հումորի կանոնների մեջ է տեսնում։ Եթե վերցնենք 96-97 թվերը, մենք բաց էինք և անմիջական, մենք պատրաստ էինք ընկալել որևէ նոր բան առանց ցինիզմի։ Այսօր մենք ցինիկ կատակներ ենք նախընտրում, մեր մեջ չկա լավ իմաստով, չկա միամտություն։ Երեսներկուսը հայկական առաջին հումորային ակումբն էր, տղաները արագ մուտ գործեցին հեռուստատեսություն ու նույնքան արագ էլ սիրվեցին, ու հենց այդ ժամանակ էլ սկսվեց ակումբի քոչվոր կյանքը մի հեռուստաալիքից մյուսը։ Տղաները հասցրին փոխել 3 հեռուստաալիք։ Կարեն Բաբաջանյանը այսօր էլ խոսելով պատճառների մասին տալիս է ոչ հստակ պատասխան։ Երկու անգամ է եղել տեղափոխություն, որից մեկը եղել է ոչ մեր ցանկությամբ, մյուսը եղել է մեր ցանկությամբ։ Ակումբի ստեղծման հետ միասին հումորի ասպարեզում առաջացավ բանավեճի ևս մեկ թեմա՝ հումորի լեզուն։ Հումորանողները ասում են, որ կերպար ստեղծելու համար կարելի է և մի քիչ շեղվել արդեն գրված կանոններից, նրանց դեմ խոսացողները շարունակում քննադատել։ Իմ ընկերը ձեռներից բռնանում, հա, ես տափում եմ։ Վարդան Պետրոսյան ներկայացման մեջ կա մեյա կուլպայում կա ինչ-որ ժարգունային արտահայտություն։ Ես կարծում եմ ռեժիսորներն ու այդ ներկայացում ստեղծողները ունեն պատասխանը, թե որ կոնտեքստում են օգտագործում։
Կարենի հետ համաձայն չէ լեզվի պետական տեսչությունը կառույցը մի քանի ամիս առաջ անցկացրել է ուսումնասիրություն, գտել ու իր մոտ նշել բոլոր լեզվական սխալները։ Սերգո Երիցյանն էլ պատրաստ է բերել օրինակներ։ Ամեն ձև փորձում է սխցնել 4 բառը օգտագործված եւ 3 բառը տվյալ պարագայում ոչ հայերենով է։ Ընկեր Բաբայան, ձեր փառքը շատ։ Արմուշը հումոր կարող է անել միայն երբ ազատ է խոսում։ Պարոն Երիցյանի հետ համաձայն չէ, չնայած որ ժամանակին կատակ գրելիս փորձել են լինել մաքսիմալ գրագետ, նույնիսկ պետք եղած ժամանակ զանգահարել են Լավրենտի Միրզոյանին։ Եթե հումորը կլորացնենք եւ սկսենք խոսել այսպես, կարող է տոժի հումորը։ Եթե մենք դնենք զուտ հայերեն լեզվով, մենք դժվար մի քանիսին կծի ծաղացնենք, հենց մեկը հենց պարոն Երիցյանի կծի ծաղացնենք, մենակ մեկ է Լավրենտի Միրզոյանին առաջվա լեզվի տեսչության։ Պարոն Երիցյանը համոզված է, որ ժարգոնով կատակներ հեռուստատեսությամբ լսում ենք ոչ թե որովհետև այլ կերպ կատակել չի լինի, այլ որովհետև այսօր տաղանդավոր մարդիկ են քիչ։ Չունենալով անհրաժեշտ դերասանական, սցենարական կամ այլ մասնագիտական վարպետություն, փորձում են իսկապես ժամանակավորապես ծիծաղ գործել։ Այնուամենայնիվ 32-ի տղաները երկար իրար հետ լեզու գտնել չկարողացան։ Եկավ մի օր, երբ հայկական միակ հումորային ակումբը բաժանվեց երկու մասի։ Կարեն Բաբաջանյանը մնաց 32-ի թիմում, պնդում է, որ բաժանման պատճառները ֆինանսական չեն եղել։ Բաժանումը տեղի ունեցել գաղափարական անելիքների վաղվա այլակարծության մեջ։ Արմուշն էլ վիտամինի թիմից է, ասում է բաժանումից հետո իրենց հումորը չտուժեց, հակառակը էլ ավելի որակյալ դարձավ։ Տուժելու դեպքում, որպես ակումբ հումորային, բնականաբար իրանք տուժեցին, որտեղ կորցրեցին մեծ թիմ։ Ու մինչև այսօր մենք աշխատում ենք, մենք կանք դաշտում, իրանց մոտ շատ կարճ տևեց այդ դաշտը։ 32-ի անհետացումը եթերից Կարենը իրենց անհաջողության արդյունք չի համարում ու վստահեցնում է, որ երբ ուզեն, կարող են վերադառնալ։ Բայց միևնույն ժամանակ խոստովանում, գնալու պատճառը հայկական իրականության կերպարների սակավաթվությունն էր։ Ոչ թե մենք չենք կարող հումոր անենք, այլ թեմա չկար հումորի։ Հիմա եթե կան նույնիսկ այդ լավ հումորային հաղորդումները, իրենք հիմա իրենց լավ ժամանակները չեն ապրում։ Դա գիտենք իրենք էլ, դա գիտենք մենք էլ։ Վիտամինցիները խոստովանում են, որ վերջին ժամանակներում իրենց հումորի որակը այն չէր, բայց միանգամից սկսում պատմել դրա պատճառները։ 7 տարի շարունակ իրար հետ կատակել հնարավոր չէ, հոգնում ես։ Ասես գժոտ մասերա։ 7 տարի առանց արձակուրդ գրել հումոր, այդի մի քիչ կոնկրետ կարելի ասել ուղեղի, ձեզ մենք բառ ունենք էլ, ուղեղի ռակ այդ է։ Վիտամինի կատակները հիմնականում կենցաղային են, ինտելեկտուալ կամ քաղաքական հումոր նրանցից հազվադեպ կլսես։ Արմուշը բացատրում է, իրենք չեն էլ փորձել մտնել քաղաքական երգիծանքի ասպարեզ ու բերում արդ կոմեդիի օրինակը, ավելացնելով, որ տղաները դրանով հենց այնպես չեն զբաղվում։ Այսպես ասեմ, քաղաքականը մեր հանդիսատեսին, մեր քաղաքացուն ավելի կհետաքրքրի, որտեվ ոնց որ ասած այսօր քաղաքացիները հիմնականում դժգոհ են քաղաքական գործիչներից։ Արմ կոմեդիի տղաները արդեն պարզ է, այդ մարդիկ այդ ժանրում են, ու այդ մարդիկ հենց ինձ չի, որ այդ ժանրում են։ Իրանք, ասենց ասեմ, իրանք առանց թուրտվության չեն կարա։ Իրանք թուրտվություն ունեն, երևի թե ըստ իս։ Թույլտվություն ստացած Արմ Կոմեդին այսօր հայկական եթերում միակն է, ով կատակում է քաղաքական թեմաներով։ Թերևս հենց այդ պատճառով էլ տղաները պահանջված են։ Նրանք լրացնում են հայկական հումորային ինդուստրիայի մեծ բացը։ Մենք ողջունենք մրցակցություն, միայն լավ կլիներ։ Սերգեյն ու Նարեկը քաղաքական երգիծանքից բացի հումորի այլ ասպարեզում իրենց չեն պատկերացնում, կատակ գրելիս էլ փորձում են խոսել գրական հայերենով, չնայած որ էերով կատակել ուղակի հրաժարվում են։ Ամենասուր բառը, որը մենք փորձել ենք օգտագործել ենք որպես քննադատություն, դա աննասուն բառն էր, որին մենք դիմում ենք միայն ծայրահեղ դեպքերում, եթե դատապարտել ինչ-որ բան ենք ուզում ներկայացնել, օրինակ լիֆտի մեջ ծխելը։
մեքենայի ձախ թարթիչ չմիացնել է ժամանակին։ Այդքան պահանջված թեմայի շուրջ կատակողները պնդում են, որ իրենց դեմ սահմաններ չեն դրվում, ասում են այնինչ ուզում են ու ում մասին ուզում են։ Այս դեպքում թույլատրելի սահմանները յուրաքանչյուրը իր համար է գծում։ Կուսակցությունը ինչ դարան, որ հենց մի հատ էլ դրանց ընտրեմ։ Ես գիտեմ, որ ինձ նայում է նաև տատս եւ այնինչ ես չէի անի տատիկիս դիմաց, նաև չեմ կարող անել կամերայի դիմաց, որտեղ վերջով նայելու է։ Իրականում հումորի միջոցով ու հետևաբար թեթև ձևաչափով կարելի է մարդկանց հասցնել բավականին լուրջ ու կարևոր ճշմարտություններ։ Պարզապես այսօր ծիծաղի գիտակները հաճախ մոռանում են, որ հումորը դա նաև երգիծանքն է, որը ուղիղ ու պրիմիտիվ լինելուց բացի կարող է նաև խորիմաստ ու ծանրակշիռ լինել։ Արդեն երկար ժամանակ է, ինչ ռեյտինգով ուրախություն պարգևողները մեղքը ոչ խստապահանջ հանդիսատեսի և պահանջարկի վրա են գցում, առաջարկում են այն, ինչի փրև թե հանդիսատեսն է պահանջում։ Բայց մոռանում, որ նրանք, ովքեր կանգնած են գետնից բարձր, բեմից ներքև նստածներին, կարող են թեթև ձևով լուրջ ճշմարտություններից պատմել։ Իսկ այն, ինչ միջևերջ բացահայտված չէ, աչքի տակ ենք պահելու ու բացահայտելու ենք մենք։ Դա այն է, ինչ անում են մասնագիտությամբ լրագրողները, դա այն է, ինչ անում ենք մենք։